Կարծես ça ազազրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության падգամավոր Հրաչյա Հակոբյանի հետ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք զրուցելու ենք Հայաստանի ներքաղաքական զարգացումների մասին, այս զարգացումների վերջին փուլը կարելի ասել սկսվեց այն բանից հետո, երբ Արթուր Վանեցյանը գնաց ազատության հրապարակ, կոչ արեց միանալ, իսկ Երևանից ընդդիմությունը սկսել է արդեն լայնածավալ հրապարակային փողոցային պայքարի փուլ։ Ինչ է կատարվում ձեր գնահատմամբ Հայաստանի ներքաղաքական դաշտում։ Շնորհակալություն հրավերի համար։ Որպեսզի գնահատենք, նախ պետք է վերադառնանք 1 տարի առաջվանից սկսենք նայել, թե ինչ է կատարվում։ Արտահերթ ընտրություններից, այսինքն։ Արտահերթ ընտրություններից առաջ։ Ինչ էր կատարվում, ինչ սկսեց կատարվել։ Այդ իրենց փողոցային պայքարը, անհաջողություններ, չնայած նրանք ասում են, որ հաջողեցին, որովհետև գնացինք Արտահերթ ընտրության շարժում, հասկան, գնացինք արտահերթ խորհրդարանական ընտրությունների, ինչևէ, ինչ էին ասում 1 տարի առաջ ընտրությունների շեմին, ասում էին, որ մաշեցնելու են մինչև քոքը, գնում են քոքը մաշեցնելու, ինչ տեղի ունեցավ, մաշվեց այն քոքը, որի շուրջ իրենք համախմբվել էին, տեղի ունեցան ընտրությունները, ստացան մանդատներ, եկան խորհրդարան, հարցնում էին, ինչ է կանելու խորհրդարանում, ասում էին, գնում ենք իշխանություններին օր ու արև չտալու, եկան եւ դեռ պարզ չի, ավելի շուտ մեր քաղաքացիների համար շատ լավ պարզ է, թե ովում օր ու արև չտվեց, թե բովանդակային առումով, որովհետեւ նրանք չկարողացան բովանդակային առումով, հա, մեզ օր ու արև չտալ, եւ թե այսպես ասած շշանետման առումով չկարողացան մեզ օր ու արև չտալ, այլ հակառակը, եւ ինչ են անում հիմա, մաշված քոքով կամ կարելի ասել գոյություն չունեցող քոքով, մարդիկ հասկացան, որ այլևս չեն կարողանում իրականացնել, չստացվեց իշխանություններին օր ու արև չտալ, եկեք գնանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օր ու արև չտանք, ինչպես արել են 20 տարի, ինչպես 20 տարի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օր ու արև չեն տվել, չեն հաշվել, չեն հաշվի չեն նստել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կարծիքի հետ, ընտրությունների միջոցով իշխանություն ձևավորել, եւ հիմա փորձում են ընդդիմություն եղած ժամանակ էլի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օր ու արև չտալ։ Ղալատ են արել, գլուխները պատին են տվել, չեն կարողանալու այդ իրենց խուլիգանական այդ տրյուկերը, որ փորձեն ասենք Հայաստանի Հանրապետության տարածքում ինչ-որ աննազանդություններ, հասարակական նման պահանջ չկա, չկա, այդ պահանջը չկա։ Մտահոգության առարկան որն է ընդդիմության, եթե դա մտահոգություն է, Արցախը, Հայաստանը, հայ ժողովուրդը, հայ ժողովրդի անվտանգությունը, ինչ խնդիր է լուծում։ Իրենց ունեցվածքի խնդիր, բացառապես, իրենք չունեն մտահոգություն Հայաստանի Հանրապետության անվտանգության հետ կապված, չունեն մտահոգություն Արցախի անվտանգության հետ կապված, չունեն մտահոգություն Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ կապված, ունեն մտահոգություն իրենց ունեցվածքի հետ կապված, որը չի լուծվելու, իրենց մտահոգությունը մնալու է մտահոգություն, իրենք միշտ մտահոգված են լինելու, իրենք ասում են, որ եթե մենք գանք, պատերազմ չի լինի, իրենք ոչ թե դա համոզմունք է, դա ցանկություն է, բնականաբար իրենք կուզենան գալ իշխանության եւ պատերազմ չլինի, բայց իրենք լկտիաբար մի բան թաքցնում են, որ իրենք ուզում են հիմա պատերազմ լինի, ցավալի հետևանքներով էլի, իրենք չեն ուզում հիմա պատերազմ լինի եւ մենք հաղթենք, իրենք ուզում են հիմա պատերազմ լինի, էլի ունենանք ցավալի հետևանքներ, զոհեր, իրենք այդ զոհերին շահարկելով, իրենք այդ զոհերի հարազատների
զգացմունքների հետ խաղալով փորձեն գալ իշխանության, որպեսզի հետ բերեն կամ պահեն իրենց ունեցվածքը, որը իրեն ասում կան այսպես հատորներով գործեր ապօրինի բռնագանձման գույքի հետ կապված, կան տարբեր քրեական գործեր, օրինակ ես վերջերս նայում էի մի ռեպորտաժ, որը վերաբերում էր Աղվան Հովսեփյանին, որը ասենք մոտ 1 րոպեից ավել այդ ռեպորտաժում ասվում էր, թե քանի հա այդ կոռուպցիոն գործով է անցնում։ Աղվան Հովսեփյանը մենակ չէ։ Կան էլի մարդիկ, ովքեր հիմա դրսում են, եւ այդ մտահոգությունը, որ ասում եք Հայաստանի անվտանգության հետ է կապված, Արցախի, ոչ, իրենց ունեցվածքի պահելու հետ է կապված, զուտ։ Ես ասում եմ, որովհետև իրենք ասում են, որ մտահոգությունը Արցախն է, մենք Արցախը կորցնում ենք եւ որպեսզի չկորցնենք, պետք է այս իշխանությունը հեռանա։ Իսկ այդ որտեղից իրենց այդ կարծիքը, չլինի վարչապետի ազգային ժողովի ելույթից, երևի, չէ՞։ Երևի։ Բա կառավարության նիստը չեն նայում։ Բա կառավարության նիստի ժամանակ, որ վարչապետը ասում է Արցախի հարցը առանց հանրային լայն քննարկման որևէ գործընթաց տեղի չի ունենա Արցախի հարցի հետ կապված, բա չեն նայում, թե մտածում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները մենակ իրենց ասածն են լսում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները նայում են համ ազգային ժողովի ելույթը, համ կառավարության նիստերը եւ վարչապետի բոլոր ասածները լսում են, ընկալում են, հասկանում են եւ հիմա տեսնում են, ով է գնում խաղաղության եւ ովքեր են ուզում օր առաջ էլի ինչ որ պատերազմ լինի, իրենք էլ սրիկայաբար շահարկեն այդ հույզերը ամենայն հարգանքով բոլոր զոհվածների հարազատների նկատմամբ, ամենայն հարգանքով։ Դա սրիկայություն է, այն ինչ որ անում են այդ մարդիկ, ովքեր բերում են այդ հույզերը, դարձնում են շահարկման ներքաղաքական թեմաների առարկա։ Դա սրիկայություն է, մեղմ եմ ասում, սրիկայություն է։ Տարբեր տեղեր ինձ մոտ շատ ավելի կոպիտ եւ իրենց բնորոշող, իրենց բառա մթերքով են ինձ իրենց մասին կարծիք հայտնում։ Իսկ Արցախը ինչպես է ընկալում այս ամենը, Արցախից ինչ ազդանշաններ, ինչ ազդակներ, ինչ կա։ Որքանով որ ես հետևել եմ լրատվությանը, Արցախի Հանրապետության նախագահան ներկայացրել է իր խոսակցությունը վարչապետի հետ Արցախի հանրությանը, իրենց պաշտոնյաներին եւ այնտեղ նույնպես հասկացել են, թե ինչի մասին է խոսում վարչապետը, որ հատկապես կառավարության կառավարության նիստի ժամանակ ասվածը, որ այս փուլում Արցախի հարց որևէ կերպ չի քննարկվում եւ որ Արցախի հարցը, կարծեմ արտգործ նախարարն էր Արցախի ասել, եթե չեմ սխալվում, որ Արցախի հարցը ներքաղաքական գործոն չպետք է դարձնել այս ընթացքում մոտավորապես։ Արցախի հարցը, կարծում եմ, երբեք չպետք է դառնար ներքաղաքական գործոն, ինչը եղել է նախորդ 2018 թվականից նախորդած 20 տարիների ընթացքում։ Իրենք Արցախի հարցը սարքել են քաղաքական գործոն, որպեսզի պահեն իրենց իշխանությունը եւ այդ իշխանության ժամանակ ոչ թե հարստացնեն Հայաստանի Հանրապետությունը, հարստացնեն Հայաստանի Հանրապետության բանակը, զինեն բանակը, ուժեղացնեն բանակը, այլ իրենց մերձավորներին միլիոնատեր դարձնեն, ինչպես իրենցից ոմանք ընդունում են, ասում են, դե գիտեք, ասում են, որ մենք միլիարդատեր ենք, բայց սուտ է, նման բան չկա, մենք միլիոնատեր ենք։ Լավ, ենթադրենք Արցախի հարցը չկա, սա արդյոք նշանակում է, որ ընդդիմությունը հաջողության հասնելու շանսեր չունի։ Ձեր շարժման ժամանակ էլ Արցախի շեշտադրում չկար, բայց դա չխանգարեց, որպեսզի դուք հաջողություն գրանցեք։ Նախ համեմատելի չեն։ Ինչով համեմատելի չեն, եկեք դրանից խոսենք։ Ինչ 2018 թվականին, մինչև 2018 թվականը, 2000-ականներից
արդեն հասունացել էր, 20 տարի հասունացել էր այդ անարդարության զգացողությունը մարդկանց մեջ։ Այդ արտոնյալներ են եղել։ Բոլորս հիշում ենք, հա, հիմա այդքան կարճ չի մեր հասարակության հիշողությունը։ Իրենք շատ լավ հիշում են, որ մարդիկ, չգիտեմ, փողոցներում նախագաների եղբայրներ, հարազատներ, որդիներ, կարող է ասենք, ինչ-որ ծեծկրտուկ կազմակերպեին և մնային անպատիժ։ Կարող են ռեկետ անել, գործարաններ խլել և մնալ անպատիժ։ Այդ անարդարության, էլ չասեմ, որ 20 տարի Հայաստանի Հանրության քաղաքացուն չեն տվել ընտրելու իրավունք։ Կամ տարել են, կաշառել են, կամ կեղծել են, լցոնումներ, հոսանքը անջատել, այդ ամեն ինչ ապրել է, չէ՞, մարդ, այդ 20 տարիների ընթացքում ապրել էր, չէ՞։ Եվ եկավ մի պահ, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը, ես հիմա կասեմ, ինչու համատրի չի նաև երկրորդ, հա, սպեկտրով, որովհետև Նիկոլ Փաշինյանը անկեղծ էր իր գործողություններում, սկզբունքային էր, նախկինում որևէ, հա, այսպես ինչ-որ, այսպես ասած, խաղերի մեջ չէր եղել, ժողովրդին չէր հանել, հա, ասենք մի քանի անգամ հիասթափեցրել, Նիկոլ Փաշինյանը դեռ հեղափոխությունից մի քանի տարի առաջ ասել էր, որ ես մի անգամ պետք է ժողովրդին հրավիրեմ փողոց և այդ ժամանակ պետք է լինի հեղափոխություն, իշխանափոխություն, ինչի և հենց այդպես էլ եղավ, որովհետև ինքը չէր խափում նախկինում ժողովրդին։ Իրենք այսօր խափում են, որովհետև իրենք կանգնում են ժողովրդի առաջ, իրենց, հա, ցույցերի ժամանակ, բաների ժամանակ, ակցիաների ժամանակ, ասում են, Շուշին ու Հադրութը հետ ենք բերելու։ Երբ որ իրենց հարցնում են, ասում են, ինչպես, իրենք բաժակ են կոտրում, ասելիք չկա, իրենք ասում են, ուժեղանալու ենք, հետ բերենք, ինչպես եք ուժեղանալու, չկա, պատասխան չկա, պատերազմ եք անելու, չէ, մենք չենք ուզում պատերազմ, բայց ինչպես եք հետ բերելու, Ադրբեջանը ասելու է, վայ, դուք եկաք իշխանության, եկեք, հետ ենք քաշում Շուշին ու Հադրութը ձեզ, հա, չունեն, իրանք անկեղծ չեն, խափում են, ինչպես խափել են նախկինում, հիմա էլ շարունակում են խափել։ Մյուսը ինչով նման չէ կամ չի կարելի համեմատել 18 թվականը և հիմա։ Ես ասացի, չկար, հիմա չկա այն ներքին ընդվզումը քաղաքացիների, այն բողոքը, հանրային աջակցություն, հանրային աջակցություն 2018-ին մենք տեսանք, չէ՞։ Տեսանք 2018-ին, 2018-ին մենք տեսնում էինք, որ օրինակ քաղաքացիները տեսնում էին փակ փողոց, ենթադրենք աշխատանքից տուն էին վերադառնում, տեսնում էին փողոցը փակել են, իջնում էին մեքենայից, մեքենան կայանում էին կամ հենց այդ փողոցի վրա թողնում էին, միանում էին, հիմա դուք պատկերացնում եք, ինչ որ իրենց հետ կապ չունեցող քաղաքացի գնա կանգնի Իշխան Սաղաթելյանի կողքին։ Այսինքն հանրային աջակցության մասին եք խոսում դուք, բայց ձեր շարժումը սկսելուց էլ հանրային լայն զանգվածներ չկային, չէ՞, երբ որ Նիկոլ Փաշինյանը սկսեց քայլել Գյումրից, առանձնապես հետո հավաքվեցին ժողովուրդը, հիմա ինչու չի կարող հավաքվել։ Ես ասում եմ, իրենք անկեղծ չեն, չկա նման պահանջարկ, չկա նման պահանջարկ, չկա։ Այլապես ասենք իրենց այդ հանրահավաքին պետքա, չգիտեմ, որովհետև իրենք այնպես էին հարցը ներկայացրել, որ արդեն Արցախը հանձնել են, ներողություն, այն նույն կերպ ներկայացրել էին նոյեմբերի 9-ից հետո, որ հանձնել են, մտեք ջարդեք։ Մեկ էլ անցավ, պարզվեց չեն հանձնել է, ահագին բան պահել են ու ուղղակի որպեսզի լրիվ չէ Արցախը չմնա Ադրբեջանին, հայաթափվի, հրադադար ընկվել։ Իրենք դա ներկայացրել էին, որ վսյո, վերջ, պրծավ, մտեք, հիմա այս մարդիկ, այդ նույն մարդիկ են, և այդ նույնն են էլի ասում։ Այս մարդկան չէ։ Եթե իրենց թվում է, որ օրինակ Ռոբերտ Քոչյանը, Սերժ Սարգսյանը չկան իրենց այս փողոց փակելու ակցիաներին, Հայաստանի Հանրության քաղաքացիները չգիտեն, հա, իրենք ովքեր են, չգիտեն, որ ասենք Իշխան Սաղաթելյանի քաղաքական հայրը
Robert Քոչարյանը, Արթուր Վանեցյանի, Հայկ Մամիջյանի քաղաքական հայրը, Սերժ Սարգսյանն է, Աշոտյանը ինչի իրանց հետ չի գնում փողոց փակի, Շարմազանովը ինչի չի գնում, որովհետև վարկաբեկված մարդիկ են, իրանք նոր դեմքեր են բերել, որ այդ SS մարդիկ իբրև թե չասոցացվեն հանրապետական կուսակցության հետ, չասոցացվեն Ռոբերտ Քոչարյանի հետ։ Բայց այդ մարդկանց շարքում կան մարդիկ, ովքեր նախկին իշխանությունների մեջ են եղել, բարձր պաշտոններ են զբաղեցրել, հետո տեղավորվել են ձեր իշխանության մեջ, հետո ձեր իշխանությունից հեռացել են կամ հեռացվել են։ Ինչ են հեռու գնում։ Հիմա այս մարդկանց ներկայությունը, ներողություն, Արթուր Վանեցյանը հավակնում է լինել, չգիտեմ, շարժման կամ առաջնորդ կամ իր շուրջ հավակնում է, որ պետք է մարդիկ համախմբեն։ Մարդ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ինչպես կարող է գնալ կանգնել ինքնակամ առանց տաքսու փողի, առանց տաքսու փողի մուրացիկների, ինչպես Վանեցյան ասաց, դրանք մուրացիկներ, ինչպես կարող է առանց տաքսու փողի եւ առանց վճարման գնալ կանգնել Արթուր Վանեցյանի կողքը, ով ունի զրո սկզբունքայնություն, ով Սերժ Սարգսյանի ժամանակ ծառայել է Սերժ Սարգսյանին, տեղ ունեցավ հեղափոխություն, դրոշակը հանեց, դրեց մի հատ ուրիշ դրոշակ, ծառայեց Նիկոլ Փաշինյանին, հետո արդեն իմանալով, որ ամենայն հավանականությամբ այնպիսի պաշտոն էր զբաղեցնում, որ գիտեր երևի, որ պատերազմը անխուսափելի է լինելու, հրաժարական տվեց, դուրս եկավ աշխատանքից, հիմա էլի գնաց Սերժ Սարգսյանի հետ է, հիմա այդ մարդուն, դուք հասկանում եք, ասենք Հայաստանի Հանրապետության քաղաքացին, գնա և սատարի Արթուր Վանեցյանին, որ 3 տարվա ընթացքում 3 անգամ ճամբար փոխեց։ Լավ, ուրեմն մենք անցանք արդեն այս շարժման լիդերներին, ասպես ասենք, հա, Արթուր Վանեցյանն է, Սերժ Սարգսյանն է, թե Ռոբերտ Քոչարյանն է, թեման շարունակենք փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններ անց։ Իջեստեմ սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, ես հիմա զրուցում եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանի հետ։ Մենք հասանք լիդերներին կամ առաջնորդներին, հա, Արթուր Վանեցյանի մասին խոսեցիք, թե ինչու ժողովուրդը չի կարող կանգնել։ Եվ ընդհանրապես ով է լիդերը, ձեր շարժման ժամանակ ակնհայտ էր, հիմա ընդդիմությունը չի տալիս անուն, ճիշտ է, Արթուր Վանեցյանի մասին դուք խոսեցիք, ենթադրում եմ որպես նախաձեռնող այս ամեն ինչի, հա, որովհետև սկսվեց իր հրապարակ գնալուց։ Արթուր Վանեցյանը իր մասով է նախաձեռնել, գնացել է նստացույցը հայտարել ազատության հրապարակում։ Բայց հետո դա տարածվեց, չէ՞։ Ես չգիտեմ, եթե Արթուր Վանեցյանը համարում է, որ իր նախաձեռնության արդյունքում դաշնակցությունը սկսեց Իջևանից քայլել, հետո եւս 3, ապա երևի Արթուր Վանեցյանն է սկսել այս պրոցեսը։ Լիդերն ով է ձեր կարծիքով? Վանեցյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյան, այդտեղ էլ հլը հարց է, ով է լիդերը, այդտեղ էլ մի այլ կռվախնձոր կա, բայց հաստատ ոչ Արթուր Վանեցյանը։ Լավ, եթե ոչ Արթուր Վանեցյանը, ապա երկրորդ, երրորդ նախագաններից ով կարողանա համախմբել ժողովրդին։ Ոչ մեկ։ Ռոբերտ Քոչարյան կամ Սերժ Սարգսյան։ Ոչ մեկ չի կարող համախմբել։ Ես քիչ առաջ ասացի, որովհետև 10 տարի մեկը եւ 10 տարի մյուսը զբաղեցրել են Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, զավթել են այդ պաշտոնը 10-ական տարիներ ամեն մեկը, եւ այդ 10 տարիների ընթացքում ամեն մեկի ժողովուրդը ընտրելու իրավունք չի ունեցել։ Հիշում եք, չէ՞, ասենք 2018 թվականից առաջ, 2017 թվականին ես չեմ հիշում, քանի տոկոս էր իբրև եղել հանրապետականի բանը, քվեները, բայց 1 տարի հետո փարզվեց, որ դա նկարած թիվ է եղել։ Ժողովրդի կարծիք հաշվի չեն առել։ Իսկ 2018 թվականից հետո մենք եւս մեկ լավ փորձ ունեցանք 2021 թվականի ընտրությունները, այլևս երբեք Հայաստանի Հանրապետության քաղաքացին թույլ չի տալու, որ առանց իր քվեն հաշվի առնելու Հայաստանում իշխանություն ձևավորվի։ Ուզում է գնան փողոց փակեն, ուզում է գնան ինչ ուզում է անեն, ուզում է գնան իմիտացիա անեն, իբրև տենց Մոսկվայից եկանք ու նստեցինք իբր դաբրոկա դրսից, հետո սենց բան են, էլի սենց չեն խոսում դրա մասին, բայց սենց ֆոն են սարքում, մի երկու լրատվամիջոցով ինֆո են տարածում, որ Արթուր Վանեցյանը Մոսկվայում է, մեկ էլ հենց գայսը ազատության հրապարակում նստում է, իբր Մոսկվայից դաբրոկա, հա, ինչ ուզում է անեն Հայաստանի Հանրապետության քաղաքացին,
2018-2021 թվականից հետո այլևս երբեք թույլ չի տալու, որ առանց իր քվեն հաշվի առնելու Հայաստանում իշխանություն ձևավորվի։ Կարծում եք, որ Մոսկվայից կամ դրանապես դրսից որևէ ուղղորդում չկա եւ որևէ իրենք շատ են ցանկանում, ամբողջ խնդիրը դրանում է, որ այս մարդիկ այնքան Հայաստանի մասին չեն մտածում, կամ այնքան վատ կարծիք ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին, որ մտածում են, որ մեր ժողովուրդը որ իմանա, որ ինչ որ մեկը, օրինակ, չգիտեմ, դրսի աջակցություն ունի, դա հաջողելու է։ Ոչ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գիտեն, որ այլևս անհնար է ուրիշի, հա, կառավարման տակ ապրել։ Դու պետք է լինես քո երկրի տերը, յուրաքանչյուր քաղաքացի։ Իդեպ, այդ բաները, ինչպես են իրենք ասում, մեխանիզմները, չէ, տեխնոլոգիաները, երբ որ հիմա ասում են, թե օգտագործում են, կարող են օրինակ օգտագործել, մենք ենք դերը մեր երկրի, սենց մենակ չշփոթվեն արանքում, մեկ էլ վանկարկեն Քայլ արա Մերժիր Սերժին, այդ հանգարց կարող է շատ նայեն տեսանյութերը, հա, նախկին 2018-ի հեղափոխության, եւ մեկ էլ որոշեն, որ կարգախոսը պետք է լինի Քայլ արա, այդ պետք է մի քիչ ուշադիր լինեն։ Ինչ ուզում եք ասել, որ հեղափոխության տեխնոլոգիաներն օգտագործում, հա, շատ ուսումնասիրում են այդ արագաչափ փակելը, բայց չեն հասկացել, օրինակ, որ արագաչափ փակելը առանց 1+1+1+1 կարգախոսի չի աշխատում, պետքա օրինակ այդ կարգախոսը իրենք օգտագործեն։ Սենց հարցեր կա, որ իրանք չեն հասկացել, մեկ տեխնոլոգիաները հիմա չեն աշխատում։ Ախր հեղափոխությունը չեղավ տեխնոլոգիաների շնորհիվ, հեղափոխությունը եղավ, որովհետև կար այդ ցասումը հանրային, իրենք ինչպես են պատկերացնում, հա, այդպես տենց հեշտ էր, հա, տեխնոլոգիա օգտագործել եւ իրականացնել հեղափոխություն։ Այսինքն իրենք մտածում են, որ օրինակ ենթադրենք իրենց պատկերացման, իրենք հաջողեցին, եւ վաղնել կարող է, չգիտեմ, օրինակ Էդմոն Մարուկյանը Լուսավոր Հայաստանով սկսի տեխնոլոգիաները օգտագործել, մի տարի հետո էլ իրենց ժողովրդի, առանց ժողովրդի կամքի, առանց ժողովրդի այդ ցասումի, այդ տեխնոլոգիաները զրո են։ Ամեն դեպքում այդ տեխնոլոգիաները կիրառվում են։ Դե իրենք կիրառում են, մենք այդ տեխնոլոգիաները, ախր գիտեք, ամբողջ խնդիրը, իրենք ասում են ծայրից ծայր ծրագիր ունենք գծած։ Իրանց թվում էր, կամ թվում է այդ ճիվաղներին, այդ ստրուկներին, հոգով ստրուկներին թվում է, որ մենք հեղափոխության ժամանակ ծայրից ծայր ծրագիր ունեինք։ Մեր ծրագիրը հնդացս ժողովուրդն է ստիպել, որ օգտագործենք։ Մենք տեսել ենք, որ ժողովուրդը դուրս է գալիս, ընդվզում է, մենք մտածել ենք, ինչ կարող ենք անել, քանի որ ժողովուրդը դուրս է եկել փողոց, եկեք մի բան մտածենք, եկեք մեքենաներով փողոց փակենք, այլ ոչ թե մտածենք փողոց փակել մեքենաներով, հետո ընկնենք մարդկանց ժողովրդին համոզենք, ժողովուրդ ջան, եկեք փողոց փակեք։ Բայց այդ տեխնոլոգիաները մի քիչ հարստացրել են, ձեր ժամանակ սամակարտներ չկային, անվատողեր չկային։ Կային, ուղղակի մենք մի քիչ նաև մտածում ենք քաղաքը աղբանոցի չվերածենք, չտանենք անվատողերը գցենք բանում, հետո վեր կենանք գնանք։ Մենք ընդհանրապես, երբ որ ակցիաներ էինք իրականացնում նստացույցեր, մեզնից հետո հավաքում էինք, մաքուր էինք բանում քաղաքը։ Ինչ խոսք է սամարկատների հետ կապած, այո, չկային, որովհետև դա կարող է մի քիչ բան տենց նորամուծություն թվալ հիմա։ Լավ, հնարավոր համարում եք մանդատներից հրաժարվում, թեև հիմա խոսում են ազգային ժողովում պաշտոններից հրաժարվելու մասին, բայց մանդատներից հրաժարվում արտահերտ ինչ-որ ընտրությունների օրակարգ առաջ բերելու նման բան համալսարանությամբ չկա, որ ենթադրենք երկու ընդդիմադիր ֆրակցիաները մանդատները, ես որքանով որ գիտեմ, դրա մասին նաև խոսեցին իրենք, ասացին, որ ցավոք սրտի, իրենց համար ցավոք սրտի, եթե անգամ իրենք մանդատները վայր դնեն, ապա խորհրդարան շարունակելու աշխատել։ Իրենք գիտեն իրենց հետագա անելիքները, արդեն իրենց պատկանող, իրենց արբանյակ
լրատվամիջոցները արդեն սկսել են խոսել այն մասին, որ Արթուր Վանեցյանը այսպես թե այնպես մանդատը վայր է դնելու։ Եվ ես մի որոշ ժամանակ առաջ ես գիտեք ընկերական շրջապատում ես խոսեցի այդ մասին եւ ասացի, որ ամեն դեպքում հենց Արթուր Վանեցյանի համար են, որ ասում է ես այլևս ինչ չեմ տեսնում խորհրդարանում, ինչ հետ երբ էիր տեսնում։ Որ ասում ես այլևս մինչև այդ բան տենց Քրտնաջան քեզ մեջտեղից ճղում էիր խորհրդարանում, այնպիսի ելույթներ էիր ունենում, այնպիսի օրենսդրական նախաձեռնություններ էիր բերում, ու հիմա այլևս չեմ տեսնում խորհրդարանում։ Ինձ թվում է, այո, ինքը վաղուց, ինքը ընդհանրապես պետք է չգար այդտեղ, ուղղակի տենց եկելա, որ մեզ օր ու արև չտա, մեկ էլ պարզվեց, որ թարս աճեց բանը։ Հիմա ես կարծում եմ հարմար առիթ էր իր համար, որ գլուխը ազատի գնա, էլի ինչ ինքն էլ է վերջի վերջը մարդ է, չէ՞, հասկանում է, չէ՞, խեղճ տղեն, որ իրանը չի էլի այս քաղաքականությունը։ Հա, դուրս եկավ գործից, ասեց մտնեմ քաղաքականությամբ զբաղվեմ, բայց մեկ է հասկանում է, չէ՞, որ ասենք լավ էս ես ուր քաղաքականությունն ուր։ Հիմա ուզում եմ մի կերպ, բայց որ տենց թողեր գներ, մի տեսակ այն չեր լինի։ Հիմա ես չի հաջողի, կասի ես ասել եմ, չէ՞, որ խորհրդանում այլևս հանդիպ չունեմ, մանդատը կդնի, կասի քաղաքականության էջը իմ համար համարում եմ փակված ու կգնա տուն, էլի երևի, չգիտեմ, ամենայն հավանականությամբ, բայց սա հարմար առիթ է, սա հարմար առիթ է, որ մանդատը դնի, ասի դե Ժորժ ջան, ասեցի էլ հետ չեմ գնալու, դրսում էլ չստացվեց, ես մանդատս դնում եմ։ Ամեն դեպքում փորձենք արդեն ամփոփել կամ հասկանալ երկրում քաղաքական ճգնաժամ կամ ճգնաժամի նախանշաններ կամ ճգնաժամի նախաշեմ, այդպիսի իրավիճակ կա թե չկա։ Կա, նման իրավիճակ չկա, ինչ որ տեղային, այսպես, հա, հիմա ես իմ տանից, հա, երրորդ մասից մեքենայով եկել եմ ձեր տաղավար, մտել եմ ազգային ժողով, այնտեղից եկել եմ այստեղ եւ ընդամենը, հա, այսպես Facebook-ը թերթելով տեսել եմ, որ օրինակ Կոմիտասի փողոցում ինչ որ ակցիան իրականացնում։ Ասա 10 րոպե կտևի այդ ակցիան, 10 րոպե էլ միգուցե, հա, ենթադրենք խցանում կառաջանա, կբացվի ճանապարհը, մարդիկ կերթևեկեն։ Տեղային ինչ որ այսպիսի բաներ կլինեն, բայց հիմա շատ չասեմ, բայց իրենց տերմինաբանությամբ գետերը կամ գետակները 3-4 տեղից գալիս են լցվելու Երևան։ Ինչ է լինելու հետո։ Էդ էլ է, ինչ է լինելու հետո։ Նայել են բանը։ Տեժացում, ընթարում, այդպեսի բաներ։ Տեխնոլոգիաները նայել են, բայց չեն հասկացել ոնց կիրառեն։ Որովհետև հիմա այդ 4 տեղից գալիս են Երևան, մենք մի տեղից եկանք Երևան եւ Երևանում բացվեցինք ոչ միայն 4 տեղի, այլ ամբողջ ինչի Երևանը։ Ամբողջ Հայաստանը դուրս է ներողություն, դուք հավատում եք կամ մեր քաղաքացիները հավատում են, օրինակ որ Իշխան Սաղաթելյանի դեմքով, Իշխան Սաղաթելյան բարձրախոսը, որի հետևում Ռոբերտ Քոչարյանն է կանգնած, ինքը բարձրախոս է այդ դեմքը, ասի օրինակ առավոտյան ժամը 8-ին բոլորս մի մարդունման փողոցներ ենք փակում եւ ժողովուրդը առավոտ ժամը 7:30 բուդիլնիկը դնի ու 8-ին իշտի փողոց փակի, կամ օրինակ Արթուր Վանեցյանի դեմքով կամ Հայկ Մամիջանյանի դեմքով բարձրախոս Սերժ Սարգսյանը այդ նույն հայտարարության անի ու այդ ժողովուրդը Գեղամ Մանուկյանը ասի, չի լինելու նման բանը։ Ինչով է ավարտվելու այս ամեն ինչը։ Փորձելու են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին օր ու արև չտան, բայց գլուխները պատին են տալու։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին, շնորհակալ եմ զրույցի համար։ Ես շնորհակալ եմ։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հրաչյա Հակոբյանի հետ, կհանդիպենք։